Ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, արդարության եւ արդարադատության ժամը եկել է։ Ցանկանում եմ անդրադառնալ հունիսի 24-ին ԿԸ շենքի դիմաց բողոքի ակցիա իրականացնող անձանց հայտարարություններին, ներողություն 14-ին, եւ մեկնաբանել, թե ինչու է, որ օտար պետությունների շահերը սպասարկող այս շրջանակների խոսություն մշտապես առկա են արյունահեղության, սպանությունների, անկարգությունների եւ երկիրը քաոսի վերածելու մասին ակնարկներ։ Փաստորեն ըստ ձեզ, եթե ձեր քաղաքական ուժը կամ հավաքական ընդդիմությունը դուրս գա փողոցային պայքարի, ապա անխուսափելիորեն մարդիկ են սպանվելու։ Սա տրամաբանական հիմք է տալիս ենթադրելու, որ հենց դուք եք նման սցենարներ պատկերացնում եւ պատրաստում երկրում քաոսային իրավիճակ ստեղծելու, զոհեր ունենալու, ապա հետագայում աղաղակելու, թե իբրև Հայաստանում անարխիա է եւ բռնապետություն, իսկ իշխանությունը մարդասպան է։ Իրականում հանրությունը շատ լավ հիշում է, որ նման սցենարներ նախկինում եւս եղել են։ Հիշում ենք նաեւ, թե ինչպես նախկին բարձրաստիճան հոգեվորականներից մեկը պատրաստ էր զոհերի գնով ապակայունացնել իրավիճակը, իսկ մյուսը ռազմական հեղաշրջման գաղափարներ էր շրջանառում։ Ինչու են ձեր պատկերացումներն ու ցանկություններն ու գործելավոճը մշտապես նույնը, հիմնված լարվածության, բախումների, մարդկանց գյուլելու եւ անկայունության վրա։ Ինչու եք շարունակաբար տարածում կեղծիքներ եւ մանիպուլյացիաներ, սկսած այն պնդումներից, թե Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի տեղում մզկիթ է կառուցվելու։ Սևանում հնարավոր չի լինելու հանգստանալ, քանի որ այնտեղ ադրբեջանցիներ են լինելու։ Երեխաները չեն կարողանալու մանկապարտեզ հաճախել, քանի որ դրանք զբաղված են ադրբեջանցի երեխաներով։ Կամ թե ընտրություններից հետո Հայաստան է գալու 300,000 ադրբեջանցիներ։ Ընտրություններն արդեն ավարտվել են, սակայն որտեղ են ձեր կանխատեսումները։ Դուք երբեք ազնիվ չեք եղել ժողովրդի հետ, իշխանության եք եկել ժեկի թղթով եւ այն պահել ընտրակեղծիքներով, բռնաճնշումներով եւ ուժի կիրառմամբ, մարդկանց մահերով։ Իշխանության տարիներին զբաղվել եք ընտրակաշառքով, իսկ այսօր, լինելով ընդդիմություն, շարունակում եք նույն գործելավոճը, ոչինչ չի փոխվել, նույն մեթոդներով փորձում եք վերադառնալ իշխանության։ Այնուհետև փորձեցիք փախչել, շատ լավ գիտենալով, որ չեք կարող երկրից հեռանալ, անգամ գիտեք, թե ինչ հիմքով, որպիսի հետո ներկանայիք որպես քաղաքական հետապնդումների զոհ, շատ լավ գիտակցելով ձեր գործողությունների իրավական հետևանքները։ Սակայն այդ հնարքները այլևս չեն գործում, քանի որ Հայաստանի Հանրապետությունում գործում են պետական ինստիտուտները եւ օրենքը, պետք է գործի բոլորի նկատմամբ առանց բացառության։ Եվ հենց այդ պատճառով բոլոր նրանք, ովքեր գործել են Հայաստանի Հանրապետության եւ նրա պետականության եւ ժողովրդի շահերի դեմ, օրենքի առաջ պատասխան են տալու։ Արդարության եւ արդարադատության ժամը եկել է։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։